Ծափաթաղ գյուղում անհետ որոնվող 3-ամյա տղայի մարմինը հայտնաբերվել է հարևան գյուղի դաշտամիջյան հատվածում։ Այսօր նոյեմբերի 2-ին մի քանի օր շարունակ որոնողական աշխատանքների արդյունքում Գեղարքունիքի մարզում հայտնաբերվեց հոկտեմբերի 27-ից որպես անհետ որոնվող Ծափաթաղ գյուղի բնակիչ 3-ամյա Տիգրանի մարմինը։ Ինչպես դեպքի վայրից հայտնում են փրկարարները, պարեկներն ու ոստիկանները երեխայի դին հայտնաբերել են Ծափաթաղ գյուղին հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա, դաշտամիջյան հատվածում։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք, հոկտեմբերի 30-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, փրկարար ծառայության, համայնքային ու քրեական ոստիկանության, պարեկային ծառայության, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության, N զորամասի ծառայողների, կամավորների և Հայաստանի քննչական կոմիտեի, Գեղարքունիքի մարզային քննչական վարչության և Սևանի քննչական բաժնի քննիչների, Ճամբարակ խոշորացված համայնքի Ծափաթաղ և հարակից գյուղերի բնակիչները կամավորների հետ շարունակում էին 3-ամյա Տիգրանի որոնողական աշխատանքները։ Վաղ առավոտից վերսկսվել էին որոնողական աշխատանքները և փրկարարներն, այդ թվում հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի հատուկ փրկարարները, փրկարար ծառայության և ոստիկանության գինեգոլները որոնողական աշխատանքները շարունակել են Ծափաթաղ գյուղի դիմաց Սևանա լճի հարակից մի քանի կիլոմետրանոց հատվածում։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։